Epa, eu des criança sempre gostei de futebol. Ֆուտբոլիստ եմ դարձել իմ կուրտ Չավիի պատճառով։ Նու այի մասին իմացա Վալերիոյից։ Զանգարեցի, բազում հարցեր ունեի, եւ երբ եկա այստեղ, հասկացա, որ բոլոր պայմանները ստեղծված են ոչ միայն ֆուտբոլ խաղալու, այլև ֆուտբոլը վայելելու համար։ Իհարկե Վալերիոն է շատ օգնել արագորեն հարմարվելու հարցում, բայց թիմակիցներս նույնպես փորձում էին աջակցել մարզումների ժամանակ բացատրել վարժությունները։ Շատ լավ ընդունելության արժանացա այստեղ։ Հիմա լավ եմ զգում Հայաստանում, շատ տարբերություններ չկան ֆուտբոլի մեջ, այստեղ այն մի փոքր ավելի պարզունակ է, գերակայում են երկար փոխանցումներն ու արագ գրոհները, քիչ են դրիբլինգն ու անհատական անցումները։ Հայաստանում հաճելի անակնկալ էր այն, որ խաղից մեկ օր առաջ թիմը հաստատվում է հյուրանոցում և ամբողջությամբ կենտրոնանում կայանալիք խաղի վրա։ Ընդհանուր առմամբ Պորտուգալիայի համեմատ Հայաստանում ամեն ինչ տարբեր է, սկսած ժամային գոտիներից վերջացած շատ բարդ լեզուն։ Հայկական մշակույթին ու երաժշտությանը դեռ լավ չեմ ծանոթացել, իսկ ուտեստներից ամենից շատ դուր է գալիս տոլման։ Հիմա ապագայի մասին չեմ մտածում, ճիշտը ներկայի վրա կենտրոնանալն է, իսկ ներկան նուան է, շատ լավակում, որի հետ անհատական և թիմային աճը թույլ կտայի վերջո հասնել իմ բազմաթիվ նպատակների իրագործմանը։ Que comemos o quê? Yeah. Aquela rolada? Yeah, ah, you like tolma. Tolma, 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 tolma. Yes. Let's go on. Period. Uh-huh. Vamos. Yeah, about the game. And the game before, yes, we have some music, don't worry. The game before... What's your favorite music, by the way? As you talked about music. It's the Rap Du Barrio. I answer for him, Rap Du Barrio.